Ողջույն, այս անգամ խոսեմ coaching երևույթի մասին։ Մինչ այդ առաջարկում եմ բաժանորդագրվել շնչիրի YouTube-յան ալիքին ու սեղմել ծանոթությունների կոճակը նոր տեսանյութերի տեղադրման մասին իմանալու համար։ Ժամանակին coaching բառն անգլերենում նկարագրում էր բեռնատար տրանսպորտային միջոց ու ոչ մի ընդհանրություն չուներ training-ի հետ։ Միայն 1830 թվականին Օքսֆորդում սկսեցին coach-եր անվանել ուսանողներին քննության պատրաստող ուսուցիչներին։ Ինչ է ներկայացնում իրենից coaching-ը հիմա։ Այն coach-ի պրակտիկ մոտեցումն է հաճախորդին, որի շնորհիվ նրանք միասին հնարավորինս արագ և կարճ ճանապարով A կետից հասնում են B կետին, ընդ որում coach-ի համար նշանակություն չունի, թե հաճախորդը ինչպես է հասել A կետին։ Coaching-ը ունի քայլերի հերթականություն։ Առաջին՝ հստակ նպատակների սահմանում, ներկա իրավիճակների և հնարավորությունների գնահատում, երկրորդը՝ ուղիների փնտրտուք նպատակին հասնելու համար, և չորրորդը՝ քայլեր դրանց իրականացման ուղղությամբ։ Երբ է պետք դիմել coach-ի։ Եթե հոգնել եք լավ զգալու համար ինչ-որ բաներ անելուց, չեք գտնում ինչ եմ ուզում կյանքից հարցի պատասխանը և մտածում եք ոչ թե այս պահին լավ զգալու, այլ առհասարակ ավելի լավը դառնալու մասին ու չգիտեք ինչից սկսել, ուրեմն կարող եք դիմել coach-ի։ Coach-ն օգնում է, որպեսզի ինչ կարող եմ անել հարցի մակարդակից անցում կատարվի դեպի ով կարող եմ լինել, երբ մտածածս իրականանա հարցի մակարդակին։ Coach-ի հետ մարդը գտնում է ներդաշնակություն ինքն իր հետ, որովհետև coach-ը միշտ կարևորում է արդյունքը, համարձակ է և չի վախենում հաճախորդին դուրս հանել նրա հարմարավետության գոտուց։ Հաջորդ անգամ կխոսեմ coach-ի և հոգեբանի տարբերության մասին։ Դիտեք նաև շնչիրի մյուս տեսանյութերը։ Առայժմ։ Շնչիր նախագիծը հրավիրում է մասնակցելու անստրես կամ ես սիրում եմ ստրեսը դասաժամանցին, 2.5 ժամ և դուք կծանոթանաք ստրեսի կառավարման 40 միջոցի։ Հետևեք մեզ սոցցանցերում, գրանցվեք մեր կայքում։